Կարմիր վայրի վարդեր նախոստացավ ու հեռացավ Կյանքը նոր այդ օրվանից վայրի դարձավ ու բարկացավ Ճակատին գրված ուղին դու չես փոխի պիտի անցնես Քո ճամփին հազար փորձանք ու տառապան Կտեսնես իմ հեքիաթ անավարտ երազում ես չեմ ուզում իմ պարտեզում քո անունով բացվեմ արդեն սև թերթերով երազում քո հետքերով ամերջ վազում ու չեմ հասնում ախից սնված իմ երազի Չես անում հիմար Աղոտ դու էլ ես ուզում ընկել ուտնաման տենց Ձեր խփի է, դու էլ տղա ես կոչվում Աղջիկները խփելով չի Կաղան մարիություն չդնեմ միատ ձեր մեջ Արդեն շատ ես վզիտ վեկալ է Քեզ ոնց որ են օրվա ծեծըտ ես դաշ չելավ, հա? Հա? Սրանք կտա շեֆից Շեֆիդ? Հա, ինչի զարմացար Չզարմացա Չհասկացա ուղղակի տամ շեֆիս, հա? Հա, ես այլևս այստեղ չեմ աշխատելու Ոնց? Անի ավելորդ հարցեր մի տուր Ինչ որ ասում եմ էն արա, եղավ? Հա, չեմ տա հարցեր, բայց Հաջողություն Լույս Բարև Ինչ կա ինչ նորություն իմ զանգեր Ոչ մի բան ուշացար Մի քիչ Սանանյանն է Հա Տեսա ճանապարհին Ասաց, որ էլ չի աշխատելու Գիտեմ Բայց դրանից մեր աշխատանքը չի փոխվի անգամ Դա նրա որոշումն է Այլ ինձ մոտ հիշեցրու ինչ հանդիպում ունեմ իմ զանգեր կան Դա, բայց դու քեզ լավ ես կում Աչքերդ մի քիչ Չի ուղղակի ողջ գիշեր օդանավակայանում եմ եղել Աչքերս ճանապարհեցի Գնաց արդեն Տխրել ես Հա, տխրել Լավ, արի ինձ մոտ Ամեն օր մի բան լինում է Տիգրանը մի քանի օր է արդեն զայրացած ու անտրամադիր Ենքան կուզեի պապայի մասին խոսեի Տիգրանի հետ Վստահ եմ, որ կօգնի ինձ Հավատս չի գալիս, որ պապան կարող է տուն գա Վերջապես ես գոնե ինչ-որ ընտանիք կունենամ Գոնե կիմանամ, որ մենակ չեմ Իսկ ավետը Ինչ կանի, որ իմանա պապայի մասին Ինչ կասի, երբ որ իմանա մայրս չի մահացել, որ Չգիտեմ, հազար ու մի բանի մասին Առաջին անգամ ես ինձ տղայի կողքին ապահով ու լավ եմ զգում Ավետը ինձ ենքան լուրջ է վերաբերվում Ինչքան էլ որ դժվար է ինձ համար խոստովանել, բայց երբեք ոչ մի տղա ինձ այսքան լուրջ չի վերաբերվել Ես վախենում եմ կորցնեմ այս ամենը Մյուս կողմից էլ պապան Մենակ թե ստիպված չլինեմ ընտրելու Ավելի լավ կլինի ես կապի վերջը դնեմ Ես չեմ կարող ավետի հետ հանդիպեմ
Հիմարի պես երազանքներով եմ տարվել։ Մինչև հիմա ավետը ոչ մի բան չգիտի իմ մասին։ Ես ինչ իմանամ, ինչ կասի, երբ որ իմ ամբողջ կյանքը իմանա։ Տեսնի որտեղ եմ ապրում։ Չէ, ավելի լավ է ես ինքս վերջը դնեմ այս ամենի։ Ինչքան շուտ այդքան լավ։ Մեկը ինձ հետ ոչ մի լավ բան չի լինելու։ Ապուշի նման հավատում եմ, որ հեսա դուրս եմ գալու իմ անիմաստ կյանքից ու լավ բաներ են լինելու ինձ հետ։ Բայց այդ ամենը հեքիաթ է, ընդամենը հեքիաթ։ Մի բան կմտածեմ ու Անի, քեզ եմ սպասում։ Գալիս եմ։ Սպասի։ Ինչ ես լացում։ Չէ, ամեն ինչ կարգին է, հիմա կգամ։ Բայց ինչ ես լացում։ Ինչ է եղել։ Ուղղակի։ Անի, կասես ինձ, ինչն է պատճառը, որ լաց ես լինում։ Ուղղակի ինձ վատ եմ զգում։ Եթե վատ ես զգում, երկած գնա տուն, դու աղ կգես։ Երկած։ Չէ, չեմ ուզում գնամ տուն։ Ինչու։ Լավ։ Արի ինձ մոտ։ Արի տեսնեմ ինչ եղել։ Սպասում եմ։ Լիզ, ինչ ա եղել։ Գնա։ Լիզա, մի լացի, ինչ ա եղել։ Գնա, Լիանա, խնդրում գնա։ Լիզա, ես չեմ ուզում ոչ մեկի հետ խոսում։ Ես զգում էի։ Ես առավոտ արթնացավ։ Չպետք է գայի դասի, չի գայս դասի։ Ես էլ չեմ մտնի այդ դասարան ոչ մի անգամ։ հա հասկանում եմ քեզ, բայց Լիզ, Չես կարա ինձ հասկանաս։ Ինչ որ եղել է, չի պատճառ, հասկանում ես, ես չեմ կարողանում տանից դուրս գալ, ես չեմ կարողանում ոչ մեկ հետ ծանոթանալ, չեմ կարողանում շփվել։ Ոչ միտեղ յուր չեմ գնում, ով որ ինձ մի քիչ երկարանայեմ, ես տունը ինքը գիտի իմ մասին ամեն ինչ, ես ինքը սաղին կպատմի դրա մասին, հեսա կպատմի, ես խեղդվում եմ։ Լիզ, չեմ հասկանում ինչ ես ասում։ Աննա, ես իմ կյանքում շատ մեծ սխալ եմ գործել։ Այդ շատ մեծ հետ կա թողել իմ կյանքում շատ մեծ։ Ես չեմ կարող մինչև հիմա դրա մասին մոռանալ։ Ամեն գիշեր երբ պարկում եմ քնելու, այդ աչքիս առաջն է, կամ չկա տենց առավոտ վես կամ դասի ու դրա մասին չի հիշեմ։ Ես ուզում էի մոռանել, բայց ես չեմ կարող մոռանալ։ Շատ ավելի լավ կլիներ, բայց քիչ ուժ ունենայի ու ինչ։ Չեմ ուզում, որ դու ինձ խղճաս, բայց ավելի լավ կներ, որ ես վերջ տայի կյանքիս, բայց ես այդքան ուժ չունեմ իմ մեջ։ Լիզա, պետք չի տենց բաներ ասել, ես հասկանում եմ հիմա քո վիճակը, հասկանում եմ վիրավորանքդ, բայց ես հիմա հեսա պայուսակդ գնամ բերեմ, հա։ Մի րոպե կսպասես ան։ Չես ուզում գնաս տուն, հանգստանաս, վաղը։ Չկա վաղը։ Չի լինելու վաղը, ես էլ չեմ գալու դպրոց։ Լիզա, ես վստահ եմ, որ վաղը Հայկը իր արածի համար ներողություն կխնդրի, կզղջա։ Լիզայի կտեսնես, ամեն ինչ լավ կլինի, կանցնի։ Աննա, եթե դու իմանայիր։ Ինչ պետք է իմանամ։ Մենք գնում ենք ընտանիքով երկրից։ Գուցե դա ինձ օգնի։ Հանգստացեք մի հատելը, ես կողմարի, վենտացայ, ինչ է դեր եք կատարվում, ես չեմ հասկանում, ստեղ դպրոցը թե ինչ է, վենտացայ, հենց իմ ատեղներդ նստեք, գասանանոց ոնց որ լինի, դուք մարդ եք թե ինչ եք,
Ես չեմ հասկանում, ձեզ չի կարելի հայ ձենդ կտրի տեղդ նստի։ Ես չեմ հասկանում, ձեզ չի կարելի 5 րոպեով մենակ թողնել։ Անպայման ոստիկանների նման պետք է գանք ու հսկեն ձեզ։ Ես չեմ հասկանում, եթե դուք չեք կարողանում ձեզ դպրոցում մարդավարի պահել, ուրեմն նստեք վանդակներում, մի դուրս եկեք մարդկանց մեջ։ Դու տենց էժան չես պրծնելու, ասեմ իմանաս։ Հայ, ես դասարանում եմ, դու դեռ չես նկատել։ Տեսել եմ։ Ու դա քեզ վրա ոչ մի ձևով չի անդրադարձել։ Լավ, սովորդ։ Դուրս արի հենց հիմա դասարանից։ Ասում եմ ձայնդ կտրի ու դուրս արի։ Եկեր Սահակյան, եթե ամեն օրից դուրս եք հանելու, ասեք չգամ էլ դաս։ Սահակյան, դուրս արի դասարանից։ Չես հասկանում։ Լակոտ։ Կներեք կարող եմ դուրս գալ։ Ոչ։ Մի րոպե դուրս չես կարող։ Մարիանա, չես հասկանում ինչ եմ ասում։